Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը Երևանի շարունակում է իր աշխատանքները։ Ներկայացնեմ օպերատիվ իրավիճակ անցնող գիշեր, ուրեմն Արցախի սահմանին ամբողջ գիշեր ընթացել են համառ մարտեր։ Հակառակորդը զրահտեխնիկայի ATS-ների հրետանու հուրկու ուրեմն կրակի տակ փորձել է նորից հարձակումներ իրականացնել, հատկապես հյուսիսային և հարավային ուղղություններով, կրելով մեծ կորուստներ, մոտավորապես 60 զինծառայողի կորուստներ և զգալի թվով զրահատեխնիկայի կորուստներ հետ է շպրտվել։ Այս պահին դեռ մարտերը շարունակվում են։ Պետք է ասեմ, որ դեռ 3 Հայաստանի Հանրապետության տարածքը ենթարկվել էր ադրբեջանական զինված ուժերի ուրեմն գործողություններին և հատկապես այսօր Վարդենիսի ուղությամբ ադրբեջանական ATS-ները և օդուժը հարված են հասցրել, ATS-ները հարված են հասցրել նաև խաղաղ բնակիչներին։ Մենք հրոպեներ առաջ հրապարակեցինք նյութեր, թե ինչպես է այրվում քաղաքացիական ավտոբուսը։ Օդուժը կիրառվել մարտական դիրքերի ուղությամբ հայկական զինվաճուրի, այս պահին այս ուղությամբ կորուստներ չունենք, մարտերը շարունակվում են և ինչպես նշեց պաշտպանության նախարարությունը, սպասեք հուրկու պատասխանի։ Ընդհանուր առմամբ օպերատիվ վիճակը այս է, իրավիճակը արագ է փոփոխվում, հրոպեների ընթացքում կարող են հայտնվել նոր լուրեր։ Շուտով պաշտպանության բանակը ևս կհաղորդի ավելի մանրամասն գիշերային մարտերի մանրամասները։ Այս պահին խոսքը փոխանցում եմ պարոն Թաթոյանին, հետո կպատասխանենք հարցերին։